Ողջույն, սիրելի տատիկ-պապիկներ, մայրիկ-հայրիկներ, հասակակիցներ, ձեզ հետ կրկին լուսապտույտ մանկապատանեկան ռադիո հանդեսն է, ձայնասրահում մենք Նանան ու Դավիթը։ Բարև մեր արդեն հարազատ դարձած ընկնդիրներ, հուսանք մեր եթերային հանդիպումը ձեզ համար նույնքան հաճելի ու սպասված էր, որքան մեզ համար։ Մենք պատրաստ ենք հետաքրքիր ու հագեցած դարձնել մեզ հետ անցկացրած ձեր ժամանակը։ Շարունակվող ամառային արձակուրդները առիթ են ավելի հաճախ բակային խաղեր խաղալու, բնության գրկում լինելու, մի խոսքով ակտիվ հանգստի համար։ Անկասկած չմոռանալով նաև ընթերցել ու ստանալ նոր գիտելիքներ։ Գիտելիքն այն ուժն է, որը փակ դռներ է բացում ու վստահություն է շնչում ապագայի հանդեպ։ Մեր օրվա հերոս նորինակ հստակ որոշել է, թե ինչ է դառնալու։ Գիտի, որ ցանկացած նպատակի հասնելու համար պետք է լավ սովորել ու պատասխանատու լինել։ Արսեն Խաչատրյանը սովորում է մայրաքաղաքի Եղիշե Չարենցի անվան համար 7 հիմնական դպրոցում, փոխադրվել է 4-րդ դասարան, սիրում է մայրենի լեզուն, նաև անգլերենն ու մաթեմատիկան։ Արսենը նաև սպորտն է շատ սիրում, խոստովանում է, որ դարձել է ավելի ուժեղ ու կոպված սպորտային խմբակներ հաճախելու ընթացքում։ Չբացահայտելով բոլոր գաղտնիքները, լսենք մեր զրույցը։ Արսեն, մենք ուրախ ենք քեզ ողջունել լուսապտույտ մանկապատանեկան ռադիոհանդեսի տաղավարում և անշուշտ կցանկանայինք լսել քեզնից, ինչ ես սիրում անել դպրոցում, ինչպես ես սովորում, մա ամառային արձակուրդներ են, ինչով ես հագեցնում օրերդ։ Սիրում եմ անգլերեն, մայրենի, մաթեմատիկա և այլը։ Ես զբաղվում եմ սպորտով, պրոֆեսիոնալ լողորդ եմ։ Մի քիչ կպատմես սպորտային խմբակների մասին, բացի լողից նաև… Ես հաճախում եմ Արմեն Հայրապետյանի մոտ, աշխարհի չեմպիոն, սպորտաձևը կոչվում է կռիվ առանց կանոնների։ Վնասվելու հավանականությունը ավելի մեծ է, չէ՞։ Այո, բայց դա ավելի է մարդուն ուժեղացնում։ Ինչքան ժամանակ է, որ հաճախում ես։ Արդեն 2 ամիս։ Եվ քեզ դուր է գալիս։ Այո։ Ընկերներ հասցրել ես ձեռք բերել այնտեղ արդեն։ Այո։ Ինչն է ամենակարևորը հենց այդ մարզաձևում, որ զգում ես, որ փոխել է քո մեջ։ Կարևորը ճիշտ անելն է դա, մարզվելը։ Իսկ ճիշտ մարզվելու համար պետք է ուշադիր լսել։ Ուշադիր լսել, ուշադիր մարզչին, ուշադիր անել։ Իսկ լողի երբանից ես հաճախում։ Արդեն մի տարի։ Լողը նույնպես լավ մարզում է, չէ՞, մկաները եւ երեւի այդ երկու մարզաձևը մեկը մյուսին օգնում են։ Այո, լողը նույնպես շատ կարևոր է եւ օգնում է ինձ ավելի ուժեղ ու ճկուն լինել, նաեւ մյուս մարզաձևը։ Արսեն, սպորտային նախասիրությունների մասին արդեն իմացանք, ուրիշ ինչով ես սիրում զբաղվել։ Ես սիրում եմ ֆուտբոլ խաղալ ընկերներիս հետ։ Բակ իջնում ես, այսինքն։ Հեծանիվ եմ սիրում քշել և սիրում եմ թաքստոցի խաղալ։ Այսինքն բակային խաղեր նույնպես խաղում ես և ամբողջ օրը հեռուստացույցի կամ համակարգչի առաջ չես։ Ոչ։ Ամառային արձակուրդները հենց մեծ հնարավորություն են, որ ավելի ազատ շփվես։ Իսկ եթե մայրիկս չթողում, ես բակիշնեմ, ինձ մի հատ գիրք են տվել, բացում եմ այդ գիրքը և սկսում եմ ընթերցել զբաղվել։ Դրա մեջ կա մաթեմատիկա, շախմատ, ես և շրջակա, մայրենի, այդ 4 առարկաները մի գրքի մեջ։ Եվ թարմացնում ես գիտելիքները, դու նոր գիտելիքներ ես ձեռք բերում, այո։ Իսկ ընթերցել ընդհանրապես սիրում ես։ Այո, օրինակ Չիպոլինոյի արկածները, հեքիաթներ։ Հիմնականում հեքիաթներ է սիրում ընթերցել։ Այո։ Մենք բոլորս էլ ընթերցել սկսել ենք ու սիրել ենք գիրքը հեքիաթների միջոցով։ Իսկ հեքիաթներից ինչ ես սովորում։ Որ լավը միշտ չային հաղթում է, պետք է լինել բարի, եթե կարող ես օգնել, անպայման օգնում են։ Եվ պետք է լինես ուժեղ, ընկերասեր ու չհանձնվել։ Արսեն, ինչքան գիտեմ, փոքր քույր ունես։ Այո։ Ինչ կցանկանայի, որ նա քեզնից սովորի։ Խելոք պահելը, ինձ նման բակ իջնելը, խելոք բակում պահելը, ընկերներին չվիրավորելը։ Օգնում ես նրան ինչ-որ հարցերում։ Այո։ Օրինակ։ Օրինակ, եթե նրան ինչ-որ մեկը հանկարծ նեղացնում է, ես նրա կողքն եմ լինում, պաշտպանումն եմ նրան, բայց բաների կա, որ ես նրա վրա ջղայնանում եմ։ Օրինակ, ինչ պատճառով կարող ես նրա վրա ճայնանալ։
Օրինակ, որ Բաքում գնում է գնդակը ցակում կամ չարաճճությունների համար ճանանում ես նրա վրա։ Քանի տարեկան է քուրիկդ։ 5 Դեռ փոքր է, դեռ չարաճճություններ է անում, այո։ Արդեն իսկ կա մի բան, որ դու քուրիկից ես սովորում։ Փոքրիկներից էլ չէ՞ սովորում։ Այո։ Օրինակ նրանից ի՞նչ ես սովորում դու։ Որ ուրախանալու շատ պատճառներ է գտնում, անկեղծ սիրում է բոլորին եւ անկախ նրանից, որ մենք նույնիսկ վիճում ենք, նա չի նեղանում եւ միշտ իմ կողքն է լինում։ Արսեն, կա մի բան, որ կցանկանայիր մեր քաղաքում լիներ երեխաների համար։ Ոչ։ Քեզ ամեն ինչ դուր է գալիս։ Այո։ Արսեն, իսկ կցանկանայիր, եթե ընտրության հնարավորություն լիներ ուրիշ տեղ ապրել։ Ոչ։ Այստեղ շատ ընկերներ ունեմ, թե դպրոցական, թե բակայի։ Ես այստեղ եմ ծնվել եւ այստեղ եմ մեծանում, դա համար չեմ ուզի ուրիշ տեղ ապրել, ուրիշ երկրում ապրել։ Իսկ գնալ ճամփորդել, ուրիշ երկրներ տեսնել կցանկանայիր։ Այո։ Օրինակ առաջնահերթ որտեղ կցանկանայիր լինել։ Ես շատ կցանկանայի տեսնել Հայմիտյան Հայաստանը, քանի որ դա մեր պատմական հայրենիքն է։ Եվ հույս ունեմ, որ մի օր կվերադարձնենք մեր տարածքը։ Արսեն, իսկ երազանք ունես, նպատակ, օրինակ ինչ դառնալ արդեն որոշել ես։ Այո։ Եվ ունեմ դառնալ բժիշկ, ակնաբույժ։ Ակնաբույժ։ Որպեսզի մարդկանց աչքերը բուժեմ։ Բժշկի մասնագիտությունը շատ պատասխանատու է, դու գիտես երևի։ Այո։ Իսկ ձեր ընտանիքում էլի կան բժիշկներ։ Այո, տատիկս աշխատում է բժիշկ։ Այսինքն ժառանգել ես դու սեր այդ մասնագիտության համար։ Այո։ Դու պետք է շատ լավ սովորես, պետք է շատ բարի լինես, գիտես չէ, որպեսզի բժշկի մասնագիտությունը ձեռք բերես։ Արսեն, իսկ քո տարիքի երեխաներին ինչ կմաղթես։ Կմաղթեմ, որ նրանք էլ մտածեն իրենց ապագան մասնագիտության մասին եւ ճիշտ ընդրություն կատարել, նաեւ լսեն ծնողների խորհուրդները եւ անպայման լավ սովորել։ Արսեն, մենք քեզ նույնպես հաջողություններ ենք մաղթում, նպատակներիդ հասնես եւ մի օր որպես բժիշկ մենք արդեն քեզ ճանաչենք եւ քեզ անհոգ մանկություն։ Շնորհակալություն։ Սապտույտն է եթերում, շարունակում ենք թողարկումը։ Այժմ, սիրելի ունկնդիրներ, կխոսենք այն մասին, թե ինչպես պետք է ճիշտ ներկայանալ ու ներկայացնել ուրիշներին։ Յուրականչյուր նոր ծանոթության ժամանակ հարկե լինում ներկայանալ կամ ներկայացնել ընկերներին, իսկ թե ինչպես դա ճիշտ անել, կծանոթանանք քիչ անց։ Ներկայանալ հեշտությամբ կարող են ոչ բոլորը, սակայն առանց ծանոթանալու շփվելը անհնար է, այնպես որ ամոթը պետք է հաղթահարել։ Իսկ որպեսզի տհաճ իրավիճակում չհայտնվեք, հիշեք, որ առաջինը փոքրերն են ներկայանում մեծերին, իսկ կանայք, ինչ տարիքում են լինեն նրանք, երբեք առաջինը չեն ներկայանում տղամարդկանց։ Բացառություն կարող է լինել միայն տարիքով տղամարդուն ներկայանալը։ Ներկայանալիս, երբ տալիս ես անունդ, նայիր զրուցակցիդ աչքերին ու ժպտա։ Եթե հյուր ես գնացել եւ այնտեղ շատ անծանոթներ կան, մտեցիր տանտիրոջը, ողջունիր։ Տանտերը ինքը քեզ կներկայացնի մնացածին։ Երբ ինքներդ եք ներկայացնում ձեր հյուրերին կամ ընկերներին, սկսեք ամենափոքրերից, այնուհետև ներկայացրեք մեծերին ու նոր ձեր հասակակիցներին։ Անունները բարձրացնեք հստակ ու հանգիստ։ Պետք չէ անուն տալուց ավելացնել։ Սա հենց այն, երեք նրա մասին էի ասում։ Հուսով եմ հասկանում ես թե ինչու։ Հուսանք այս տեղեկատվությունից հետո դուք ավելի հեշտ նոր ծանոթություններ կհաստատեք ու ընկերներ ձեռք կբերեք։ Մեր շատ սիրելի հասակակիցներ, իսկ Արցախի հանրային ռադիոյի եթերում Լուսապտույտ մանկապատանեկան ռադիոհանդեսը շարունակում է աշխատանքը։ Այժմ առաջարկում ենք լսել Արակ տղայի և ծառի մասին։
վաղուց, շատ վաղուց մի մեծ խնձորի ծառ է աճում։ Փոքրիկ տղան սիրում էր խաղալ դրա շուրջն ամեն օր։ Նա բարձրանում էր ծառը, ուտում խնձորները և քնում ծառի ստվերում։ Նա սիրում էր ծառը, իսկ ծառը սիրում էր խաղալ նրա հետ։ Բայց ժամանակն անցնում էր, և փոքրիկ տղան մեծանում էր։ Նա այլևս չէր խաղում ծառի շուրջն ամեն օր։ Մի օր փոքրիկ տղան ետ է գալիս ծառի մոտ, փոքրինչ տխուր։ «Արի և խաղա ինձ հետ»,» ասում է նրան ծառը։ «Ես այլևս երեխա չեմ, ես չեմ խաղում ծառերի շուրջն արդեն»,» պատասխանում է տղան։ «Ինձ խաղալիքներ են պետք, բայց ես փող չունեմ դրան գնելու համար»։ «Ներիր, բայց ես նույնպես փող չունեմ»,» պատասխանում է ծառը։ «Բայց դու կարող ես փոկել իմ բոլոր խնձորները և վաճառել դրանք, այդպես դու փող ունենաս»։ Տղան ոգևորված էր։ Նա փոկում է ծառի վրայի բոլոր խնձորները և երջանիկ հեռանում, և երկար ժամանակ նա այլևս չի վերադառնում։ Ծառը տխուր էր։ Մի օր տղան վերադառնում է ծառի մոտ, արդեն տղամարդ դարձած։ Ծառը հուզված էր։ «Արի և խաղա ինձ հետ»,» ասում է նա։ «Ես ժամանակ չունեմ խաղալու, ես պետք է աշխատեմ և ընտանիք պահեմ, ինձ նոր տուն է անհրաժեշտ, դու կարող ես ինձ օգնել»։ «Ներիր, բայց ես տուն չունեմ»,» պատասխանում է ծառը։ «Բայց դու կարող ես կտրել իմ բոլոր ճյուղերը և տուն կառուցել քեզ համար»։ Եվ տղամարդը կտրում է ծառի բոլոր ճյուղերը և երջանիկ հեռանում։ Ծառն ուրախ էր նրան երջանիկ տեսնելու համար, բայց տղամարդն այլևս չի վերադառնում։ Ծառը կրկին տխուր էր և միայնակ։ Անցնում են տարիներ, ամառային շոգ մի օր տղամարդը վերադառնում է ծառի մոտ և ծառը ուրախությունից ծնծում է։ «Արի և խաղա ինձ հետ»,» ասում է նա։ «Ես արդեն մեծ եմ»,» պատասխանում է տղամարդը։ «Ես ուզում եմ նավարկության մեկնել և մի փոքր հանգստանալ, դու կարող ես ինձ նավակ նվիրել»։ «Օգտագործիր իմ բունը նավակ կառուցելու համար»,» ասում է ծառը։ «Դու կարող ես լողալ ինչքան ուզես և երջանիկ լինել»։ Եվ մարդը կտրում է ծառի բունը նավակ կառուցելու համար։ Նա մեկնում է նավարկության և երկար ժամանակ չի վերադառնում։ Վերջապես, շատ տարիներ անց մարդը կրկին վերադառնում է։ «Ներիր տղաս, բայց ես այլևս ոչինչ չունեմ քեզ համար»,» ասում է ծառը։ «Իմ խնձորները վերջացել են»։ «Դա ոչինչ»,» պատասխանում է մարդը։ «Ես այլևս ատամ չունեմ խնձոր ուտելու համար»։ «Ես ճյուղեր էլ չունեմ, որպեսզի դու դրանց վրա բարձրանաս»։ «Ես արդեն շատ մեծ եմ դրա համար»,» պատասխանում է մարդը։ «Ես իրոք այլևս ոչինչ չունեմ քեզ համար»,» արդյունքոտ աչքերով ասում է ծառը։ «Միակ բանը, որ մնացել են, իմ չորացող արմատներն են»։ «Իսկ ինձ ավելին պետք էլ չէ»,» պատասխանում է մարդը։ «Միայն մի լավ տեղ հանգստանալու համար»։ «Ես օգնել եմ այսքան տարիներ անց»։ «Շատ լավ»,» ասում է ծառը։ «Իմ հին արմատներն ամենալավ տեղն են հենվելու և հանգստանալու համար»։ «Արի, նստիր ինձ մոտ և հանգստացիր»։ Մարդը մոտենում, նստում է ծառի տակ, իսկ ծառի աչքերին երջանկության արդյունքներ են երևում։ Սա պատմություն է բոլորի համար։ Ծառը նման է մեր ծնողներին։ Երբ մենք փոքր ենք, սիրում ենք խաղալ, վազել նրանց շուրջ, բայց երբ մեծանում ենք, մենք թողնում ենք նրանց և գալիս ենք միայն այն ժամանակ, երբ ինչ-որ բանի կարիք ունենք կամ դժբախտության մեջ ենք, բայց անկախ ամեն ինչից մեր ծնողները միշտ տեղում են և պատրաստ տալու մեզ այն, ինչ նրանք ունեն, միայն թե մեզ երջանիկ տեսնեն։ Այսօրվա համար այսքանը, սիրելի մեծ ու փոքր ունկնդիրներ, բոլորիդ հաճելի հանգստյան օրեր ու լավ տրամադրություն ենք մաղթում։ Իսկ օրվա թողարկումը պատրաստեցին հեղինակ Անահիտ Միրզոյանը, հնչյունային ռեժիսոր Լյուդմիլա Ազատյանն ու հնչյունային օպերատոր Նադեժդա Դուլուխանյանը, ձայնասրահում Նանան ու Դավիթն էին։ Կհանդիպենք։